Դիանա Տորեսը իր Instagram-յան edgy story բաժնում մոխրոտի երազները հեռուստասերիալից ինչ որ վիդեոյի հատված է տեղադրել, որից ինչ կարելի է հասկանալ. 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3 1 2 3
Եվ եթե ուշադրություն ենք դարձնում, Ֆելիքսը սպառում է Ռոմելայի հետ, հրաչուկը Ժանի հետ, Էմիլը ինչ-որ անծանոթ աղջկա հետ, Էլան Ռոբերտի հետ, Դևոնը Նատայի հետ, իսկ Վանիկն էլ նույնպես սպառում է ինչ-որ անծանոթ անձնավորության հետ. Իսկ դուք ինչ եք կարծում, դա նրա մասին է վկայում, որ զույգերը միավորվելու են վերոնշյալ դասավորության, թե դա արվում է ուղղակի հեռուստասերիալի նկատմամբ ինտրիգը շատացնելու համար, որպեսզի հեռուստասերիալի մասին քննարկումները շատանան։ Իսկ ձեր կարծիքներով մեկնաբանություններում, ինչ իմաստ է խորհրդանշում իր մեջ վերոնշյալ վիդեոն։